Շնորհակալություն։ Մեծ արգո վարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացվող նախագծով նախատեսում է կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությանը 2023 թվականի պետական բյուջեով կապիտալ ծրագրերի իրականացման համար հատկացված միջոցների միջև կատարել վերաբաշխում 3,134,615,000 դրամ գումարի չափով։ Վերաբաշխման նպատակն է ապահովել անհրաժեշտ հատկացումները 23 թվականին ավարտվող շինարարական ծրագրերի համար։ Ինչպես գիտեք, մեր մեծածավալ ծրագրերից 300 դպրոցների և 500 մանկապարտեզների շենքային պայմանների ապահովման ծրագրի շրջանակներում մենք մի շարք ծրագրեր ունենք մոդուլային դպրոցների հետ կապված և մոդուլային մանկապարտեզների հետ կապված։ Մոդուլային դպրոցների կառուցման ծրագրի շրջանակներում ընդհանուր առմամբ ունենք 25 հաստատություններ, որոնցից 2-ի շինարարական աշխատանքներն արդեն ամբողջությամբ ավարտվել են Դեղցուտում և Արգինայում, եւս 9-ը ավարտվում է այս տարի, որոնց համար լրացուցիչ հատկացումներ են նախատեսված այս նախագծով, ընդ որում Կաթնախբյուրի դպրոցը, որը ներառված է այդ հատկացումների ցանկում, արդեն իսկ աշխատանքների ավարտ է գրանցել և դպրոցը նորակառույց շենքում է այս տարվանից աշխատում։ Ընդհանուր առմամբ մոդուլային դպրոցները սպասարկելու են, այս խոսքը այս դպրոցների մասին է, շուրջ 3,272 աշակերտի և ծառայելու են ոչ միայն որպես կրթական հաստատություններ, այլև որպես համայնքային կենտրոններ։ Մոդուլային մանկապարտեզների կառուցման ծրագրում մենք ունենք 19 հաստատություն, որոնցից 4-ի շինարարական աշխատանքները ավարտվում են այս տարի, 2-ի մասով նախատեսված են հատկացումներ, որոնք ներառված են այս նախագծում։ Ընդհանուր առմամբ մոդուլային մանկապարտեզները սպասարկելու են շուրջ 2,842 նախադպրոցական տարիքի երեխաների։ Ներկայացվող նախագիծը վերաբերում է նաև դպրոցների մարզադահլիճների կառուցման և վերակառուցման ծրագրերին, 15 դպրոցի մարզադահլիճի կառուցում և 9 դպրոցի մարզադահլիճների վերակառուցում, որոնք նույնպես ներառված են այս նախագծում, ինչպես նաև միջև տարեվերջ կավարտվի նաև Երևանի Մնջախաղի պետական թատրոնի շենքի վերակառուցման աշխատանքները, որոնք մեկնարկել էին 2019 թվականին։ Եվ քանի որ ընթացքում անհրաժեշտություն էր առաջացել շենքի արտաքին տեսքի պահպանման հետ կապված, նաև աշխատանքների ավարտի նպատակով որոշակի ծավալների ավելացման անհրաժեշտություն կա և նաև այդ թույլտվությունն է տրվում այս նախագծով։ Ինչպես նաև վերաբաշխման արդյունքում առաջացած տարբերությունը 1,868,000,000 դրամի չափով նախատեսում է ուղղել կառավարության պահուստային ֆոնդ, խնդրում եմ հաստատել, շնորհակալություն։ Շնորհակալություն, Տիկին Անդրեասյան, հարգելի գործընկերներ, այս որոշումով մենք շարունակում ենք 300 դպրոց և 500 մանկապարտեզ կառուցելու, վերակառուցելու կամ հիմնանորոգելու ծրագիրը, և ես ուզում եմ նախ տեղեկացնել, որ այս պահի դրությամբ մենք արդեն ունենք մի շարք դպրոցներ, որոնք արդեն իսկ ավարտված են, և կարծում եմ իմաստ ունի, որ այս ծրագրի շրջանակներում մենք թվարկենք, թե որոնք են ավարտված դպրոցները։ Դրանք են Երևանի թիվ 153 հիմնական դպրոցը, նորակառույց դպրոցը, Երևանի թիվ 135 հիմնական դպրոցը, այսինքն նորակառույց ասելով հին շենքի փոխարեն նոր շենք է կառուցվել, լինում են դեպքեր, երբ որ պատմամշակութային հուշարձանի դեպքում այդ պատմամշակութային հատվածները պահպանվում են։ Երևանի 153 հիմնական դպրոց, Երևանի 135 հիմնական դպրոց, Նոր Խարբերդի թիվ 2 միջնակարգ դպրոց, Գավառի թիվ 2 հիմնական դպրոց, Վանաձորի թիվ 7 հիմնական դպրոց, Կապանի թիվ 7 հիմնական դպրոց, Վարդենիսի միջնակարգի դպրոց, Կաթնախբյուրի հիմնական դպրոց, Օհանավանի միջնակարգ դպրոց, Երևանի թիվ 116 հիմնական դպրոց, Երևանի թիվ 18 հիմնական դպրոց, Եգնաձորի թիվ 1 հիմնական դպրոց, Պտղունքի միջնակարգ դպրոց, Դեղցուտի միջնակարգ դպրոց, Զոլաքար գյուղի միջնակարգ դպրոց, Ալավերդու թիվ 5 դպրոց, Արգինա բնակավայրի միջնակարգ դպրոց, Երևանի թիվ 95 հիմնական դպրոց, Գորիսի թիվ 1 դպրոց, Երևանի 191 դպրոց, Երևանի Սևանի Խաչատուր Աբովյանի անվան ավագ դպրոց, Վաղարշապատի
համար 5 ավագ դպրոց, Երևանի Խորենացու անվան 143 հիմնական դպրոց, Երևանի Ղարիբյանի անվան 142 ավագ դպրոց, Արտիկ քաղաքի թիվ 3 ավագ դպրոց, Երևանի Շևչենկոյի անվան 42 ավագ դպրոց, Երևանի Հայկական մանկավարժական համալսարանի Հենակետային ավագ դպրոց վարժարան, Գյումրու թիվ 27 միջնակարգ դպրոց, Վարդգես Պետրոսյանի անվան թիվ 51 հիմնական դպրոց, Գյումրի ակադեմիական վարժարան, ՊՈԱԿ, թվարկված դպրոցների ճնշող մեծամասնությունը կառուցված են, մյուս մասը հիմնանորոգված, մյուս հատվածները վերակառուցված, սրանք ես թվարկեցային դպրոցները, որոնք արդեն պատրաստ են, երեխաները դպրոց դաս են անում ենտեղ, իհարկե կան մենք ունենք որոշ տեղերում գույքային որոշակի խնդիրներ, որոնք միջև տարվա վերջ ավարտված կլինեն, այսինքն այս դպրոցների հետ կապված գործընթացները կառավարության այդ առումով կավարտվեն։ Հիմա քննարկվող որոշմամբ մենք լրացուցիչ միջոցներ ենք հատկացնում, որպեսզի հետևյալ կրթական հաստատությունները շինարարությունը ավարտենք այս տարվա ընթացքում կամ հունվարի 1-ի դրությամբ, ճիշտ եմ, չէ՞ հասկանում։ Ուրեմն դրանք հետևյալն են. Լոռու մարզի Հագվու հիմնական դպրոց, Լոռու մարզի Մեդովկայի միջնակարգ դպրոց, Կոտայքի մարզի Ջրառատի միջնակարգ դպրոց, Կոտայքի մարզի Կաթնախբյուրի հիմնական դպրոց, Շիրակի մարզի Կապսի միջնակարգ դպրոց, Սյունիքի մարզի Վաղատինի միջնակարգ դպրոց, Սյունիքի մարզի Դարպասի միջնակարգ դպրոց, Վայոց Ձորի մարզի Եղեգիսի միջնակարգ դպրոց, Տավուշի մարզի Գիրանցի հիմնական դպրոց։ Բայց ուզում եմ ասել նաև, որ սրանք այս տարի ավարտվող դպրոցների ամբողջական ցանկը չէ։ Մենք Երևանում ունենք նույնպես դպրոցներ, որոնք այս տարի կավարտվեն, 3 դպրոց, թե 4 դպրոց, 3 դպրոց, և այնտեղ ուղղակի ամեն ինչ լրացուցիչ ֆինանսական, այսինքն խոսքը լրացուցիչ ֆինանսական ծախսերի մասին չէ, չէ՞, ըստ գրաֆիկի պարզապես արված աշխատանքների հիման վրա մենք վճարումները իրականացնելու ենք։ Հիմա անդրադառնամ մանկապարտեզներին։ Երևանի Միքայել Նալմանդյանի անվան ներողություն, մարզադահլիճներին, ուրեմն Երևանի Միքայել Նալբանդյանի անվան համար 33 հիմնական դպրոց, Երևանի Խանզադյանի անվան 184 ավագ դպրոց, Երևանի Երզնկյանի անվան 118 ավագ դպրոց, Երևանի Սիլվա Կապուտիկյանի անվան 145 հիմնական դպրոց, Արագածոտնի մարզի Թալինի ավագ դպրոց, Արմավիրի մարզի Արագածի Մեխակյանի անվան միջնակարգ դպրոց, Արմավիրի մարզի Վաղարշապատի Երվանդ Օծյանի անվան համար 7 հիմնական դպրոց, Արմավիրի մարզի համար 6 հիմնական դպրոց, Լոռու մարզի Վանաձորի Խաչատուր Աբովյանի անվան թիվ 9 հիմնական դպրոց, Լոռու մարզի Վանաձորի Ծովակա Լիսակովի անվան թիվ 23 հիմնական դպրոց, Լոռու մարզի Ստեփանավանի համար 1 վարժարան, Լոռու մարզի Ագարակի միջնակարգ դպրոց, Լոռու մարզի Վարդաբլուրի միջնակարգ դպրոց։ Այս ցանկը կառուցվող մարզադահլիճների մասին էր, որովհետև մենք շատ տարօրինակ փաստ ենք արձանագրել, հարգելի գործընկերներ, որ մեր երկրում կան դպրոցներ, որոնք ի սկզբանե մարզադահլիճ չեն ունեցել, այսինքն կառուցվել է դպրոց առանց մարզադահլիճի, ինչը տարօրինակ փաստ է ինքնին։ Այդ նույնն է, որ դպրոց ունենայինք առանց դասասենյակների, և շատ կարևոր է, որ այս ծրագիրը իրականացնենք։ Ուրեմն ունենք նաև վերակառուցվող մարզադահլիճներ, մենք ունենք դպրոցներ, որտեղ մարզադահլիճները այդքան էլ լավ վիճակում չեն, և մենք այդ ցանկը նույնպես անընդհատ թարմացնում ենք և իրականացնում ենք։ Հետևաբար վերակառուցվող մարզադահլիճներ, Երևանի Սարյանի անվան համար 86 հիմնական դպրոց, Երևանի համար 136 հիմնական դպրոց, Արմավիրի մարզի Շահումյանի միջնակարգ դպրոց, Արմավիրի մարզի Փշատավանի միջնակարգ դպրոց, Արմավիրի մարզի Սարդարապատի միջնակարգ դպրոց, Արմավիրի մարզի
Armaviri, Hamar ut himnakan dproc, Gheorghoniki marzi akun gyughi mishnakark dproc, Loru marzi Vanadzori, Revond Alishanyan van Hamar 27 himnakan dproc, Vayut Zori marzi Shatini mishnakark dproc. Այս մարզադահլիճներ մի մասը կավարտենք այս տարի, մյուս մասը, այսինքն բոլորը չենք այս տարի ավարտելու, ճիշտ հասկաց, բոլորն ենք այս տարի ավարտելու, շատ լավ, պարոն Ղուլարյան, ասել եք, հունվարի 1-ին կգնանք, համեցեք. Չավարտողներ ունենք եւս 3-ը, որ այստեղ չկան, պարոն Ղուլարյան, շատ լավ. Եվ մանկապարտեզներ Արմավիրի մարզի Արևիկ համայնքում մոդուլային տիպի 144 տեղ հզորությամբ Մսուր մանկապարտեզ եւ Արմավիրի մարզի Այգևան համայնքում նույն հզորությամբ Մսուր մանկապարտեզ։ Մոդուլային մանկապարտեզներից ուրեմն միջև տարեվերջ նախատեսվում է ավարտել բացի նշվածներից նաեւ Արարատի մարզի Արալես համայնքի մանկապարտեզը, Լոռու մարզի Սպիտակ համայնքի մանկապարտեզը, և այս որոշման նախագծում ընդգրկված են այս դպրոցները և մանկապարտեզները, և ուզում եմ ընդգծել, որ ցանկը ամենևին էլ սպառիչ չի, բայց եւս մեկ լրացուցիչ տեղեկություն հայտնեմ, հարգելի գործընկերներ, ուրեմն այն դպրոցները, որոնք այս պահի դրությամբ արդեն իսկ նորոգված են և շահագործման են հանձնված, այդ դպրոցները դպրոցների հզորությունը թույլ է տալիս ընդունել 14700 աշակերտ, այսինքն մենք այս պահի դրությամբ արդեն 14700 աշակերտի համար լիարժեք նոր դպրոցներ ենք կառուցել, իհարկե մեր նպատակադրումները գիտեք, եւ 300 դպրոցի ծրագիրը բավականին լավ տեմպերով ընթանում է, իհարկե մենք խնդիր ունենք մեր արագությունների մասին պատկերացումները փոխել, այսօր այդ նպատակով նաև մեր չզեկուցվող հարցերի մեջ մենք քաղաքաշինության կոմիտեի հաստիքա ցուցակը լրացրել ենք 80 նոր հաստիքով, այս նոր հաստիքների հիմնական նպատակը 500 դպրոց, 300 դպրոց, 500 մանկապարտեզ ծրագիրը տեմպը մեծացնելն է, իհարկե նաև պարոն Խաչատրյան, մենք ընդունել ենք նաև ձեր առաջարկը, որ մենք պետք է ճիշտ պաշտպանություն իրականացնենք քաղաքաշինության կոմիտեի և տարածքային զարգացման հիմնադրամի միջև, որպեսզի նրանք կառավարումը բալանսավոր հավասարակշռված իրականացնենք, նաև մենք պայմանավորվել ենք, որ աշխատանքի ճիշտ բաժանում անենք, շինարարությամբ ավելի շատ կզբաղվեն քաղաքաշինության կոմիտեն և համայնքների տարածքային զարգացման հիմնադրամը, իսկ կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության ծիգը ավելի շատ կկենտրոնանա գույքային խնդիրների լուծման վրա, իհարկե այս բոլորը պետք է շատ լավ համակարգվի, որպեսզի մենք հնարավորինս հարթ իրականացնենք այս գործընթացները։ Իհարկե նաև ես այս համատեքստում շատ կարևոր եմ համարում վերջերս ի հայտ եկած մի տեղեկատվություն, ես գիտեմ, որ գլխավոր դատախազությունում գործ է քննվում կամ գործեր են քննվում ամենատարբեր ուղությունների և ապօրինի գույքի բռնագանձման ուղղությամբ և քրեական գործերով, Երևանի թվով 24 մանկապարտեզների վերաբերյալ։ Ինչ մանկապարտեզներ են սրանք? Սրանք այն մանկապարտեզներն են, որոնք գոնե առերևույթ նախնական տվյալներով, ապօրինի կերպով օտարվել են, սեփականաշնորվել են մասնավոր անձանց, և ես եթե ճիշտ եմ հասկանում, համեն դեպս մեր ընկալում այդպիսին է, որ գլխավոր դատախազությունը խնդիր է դրել այդ մանկապարտեզները, կամ եթե դա հնարավոր չէ, համարժեք տարածքները, կամ եթե դա հնարավոր չէ, համարժեք ֆինանսական միջոցներ վերադարձնել Երևանի բյուջե կամ պետական բյուջեի ընդհացակարգերը արդեն այլ ինչ կարող եք ասել Տիկին Վարդապետյան այս թեման։
Շնորհակալ եմ, մեծարգով վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, մի փոքր տեղեկատվություն տրամադրեմ երկու ուղղությամբ իրականացվող աշխատանքների կապակցությամբ. Առաջին ուղղությունը պետական շահերի պաշտպանության հայցերն են, եւ այս պահի դրությամբ դատախազությունը Քանաքեռ Զեյթուն վարչական շրջանի 4 մանկապարտեզների թիվ 132, 147, 159 եւ 199, ինչպես նաեւ Մալացիա Սեբաստիա վարչական շրջանի թիվ 304 Մսուր մանկապարտեզի օտար մանկապակցության պետական շահերի պաշտպանության հայց է ներկայացրել դատարան. Պետական շահերի պաշտպանության հայցերից բացի այս նույն մանկապարտեզների օտար մանկապակցությամբ նախաձեռնված են քրեական վարույթներ։ Դատախազության կողմից իրականացվող ուսումնասիրությունների շրջանակում կադաստրի կոմիտեից պահանջվել են նաև Երևան քաղաքի Էրեբունի, Նուբարաշեն, Արաբկիր և Դավթաշեն վարչական շրջանների տարբեր հասցեներում գտնվող ընդհանուր թվով 13 մանկապարտեզների կադաստրային գործերը։ Բացի դա, Երևան քաղաքի 14 մանկապարտեզների օտարումների կապակցությամբ նախաձեռնված են քրեական վարույթներ։ Դրանք են Նոր-Նորք վարչական շրջանում գտնվող 5 մանկապարտեզ, Կենտրոն վարչական շրջանում գտնվող 7 մանկապարտեզ, Դավթաշեն վարչական շրջանում 1-ը և Շենգավիթ վարչական շրջանում 1 մանկապարտեզ։ Գլխավոր դատախազության պետական շահերի պաշտպանության վարչությունում մանկապարտեզների օտարման դեպքերի ուսումնասիրությունների արդյունքում արձանագրված խախտումները և դրանց հիման վրա նախաձեռնված քրեական վարույթները վերաբերում են շուկայական կամ կադաստրային արժեքից ցածր գնով օտարելուն։ Ուստի քննության առարկան, օտարման հանգամանքները, օտարման վերաբերյալ սահմանափակումների առկայությունը, իրավասու պաշտոնատար առանձին շրջանակը և վերջնական վնասի չափը պարզելուն և համայնքին պատճառված վնասը վերականգնելուն է ուղված, պարոն վարչապետ։ Նշեմ նաև, որ Երևան քաղաքից բացի ուսումնասիրություններ են իրականացվում նաև մարզերում։ Դուք ճիշտ նշեցիք, սրանք 3 տարբեր գործընթացների շրջանակում են իրականացվում, դրանք քրեական վարույթներն են, որտեղ մենք դիտարկում ենք վնասի վերականգնման գործընթացը, դրանք պետական շահերի պաշտպանության հայցերն են, որոնք կամ մանկապարտեզի արժեքի, կամ մանկապարտեզի ենթակառուցվածքի առարկան են դիտարկում, եթե հնարավորություն կա վերադարձնելու, որովհետև կան իրավիճակներ, որ մանկապարտեզների տարածքները դարձել են օրինակ բազմաբնակարան շենքեր կամ դարձել են հասարակական նշանակության վայրեր, որոնք այլևս որպես մանկապարտեզ օգտագործել հնարավոր չէ, եւ իհարկե ապօրինի ցակում ունեցող գույքի բռնագանձման հայցերի շրջանակներում են մանկապարտեզները որպես հայցի առարկա դիտարկվում։ Գործընթացը շարունակական է եւ գտնվում է դատախազության ուշադրության ներքո։